Ֆաղոյի անեկդոտները նայեք, ձեզի խուրբան։ Նայեք ու խնդացեք, ուրխացեք, մտեք իմ յութուբյան ալիք, գրանցեք ու ինչ կա նոր բան կա, նայեք, հներն էլ իմ յութուբյան երկրորդ ալիքում է։ Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, այս երեք շաբաթվա ընթացքում այնքան նամակ եմ ստացել ձեր կողմից, ասեմ, մեկ առ մեկ բոլորը կարդացել եմ եւ մեր հաղորդման գլխավոր հովանավոր Պրոֆե Մոդուլ ընկերության հետ կաշխատենք ինչքան հնարավոր է ձեր խնդրանքը իրականություն դարձնել։ Դուք խնդրում եք մեզանից, որ մենք նաև ցուցադրենք մեր հին մանրապատումները, որտեղ զբաղված են Արթուր Հակոբյանը եւ իհարկե Հովհաննես Հովհաննիսյանը։ Այնպես որ լավ իմացեք, ես եւ իհարկե մեր հաղորդման գլխավոր հովանավոր Պրոֆե Մոդուլ ընկերությունը ամեն բան անում ենք, որ ժպիտը ձեր դեմքից երբեք չպակասի, իսկ դուք ում եք սպասում։ Ով չի հասցրել մինչև հիմա գրանցվել, արագացրեք, գնացեք եւ գրանցվեք, որպեսզի դուք էլ կարողանաք դիտել մեր թե հին, թե նոր մանրապատումները։ Շնորհակալություն, որ դուք կաք։ Ես ինչ Պարյուր, ես քեզ չես կալեմ քելը։ Չէ, այ մարդ, ինչ եմ քեղ կալեմ է։ Նայեմ եմ զիլը իրան երթեմ է։ Յա։ Գնաց ընկավ ձորը։ Յա։ Հիմի ընկեր նախագեն չղայնանեմ է։ Յա, ինչ ես ասում դու։ Հա։ Պապրոզ ունիս։ Հա, ունիմ, Հիմա պապրոզ ես տալեմ։ Է, իմ սև սիրտ քու պապրոզ ուզել, ան։ Հիմի ընկեր նախագեն չղայնանեմ է։ Հիմի ես ծխեմ եմ ու մտածում եմ, թե ինչ ենք ելնում։ Շուշուտ ես ծխեմ։ Այ մարդ, պես բան է եղնում։ Նայեմ եմ զիլը երթեմ է։ Երթեմ է, երթեմ է։ Ես չկրնա, այ մարդ, պապիրոսս ուր ես ջեբը տնեմ։ Չէ, սма բան դուր չի կալեմ։ Երթեմ ենք տուն, նստեմ ենք երկուսով, ուտում խմում ենք, հա, ու մտածում ենք, թե ինչ ենք ելնում էլ։ Չէ, այ մարդ, ընկեր նախագեն չղայնանեմ է։ Դու ես քեզ ասեմ եմ էլ, երթեմ ենք, ուտում խմում ենք ու մտածում ենք, էլ, էլ, էլ երթեմ ենք։ Պես ենք ելը։ Հա, երթեմ ենք մեր տուն, էլ։ Բայց ընկեր նախագեն չղայնանեմ է, ես Էլ, էլ գիտեմ։ քեզ ասեմ, Ես գիտեմ։ Հա, լավ, հասկանում ենք, վայ, մարդ, հանում ես, նստում ենք, հաց ենք ուտում, վայ, հանում ես, Չեմ անում, չեմ անում, է, նախագեն որ իմացավ, հաստատ նեղենամ է։ Դու ես քեզ ասում եմ, նստում ենք, հաց ենք ուտում, ես գլխակդ հանում ես, ահա, վայ։ Ոյ։ Չէ, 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 նախագեն որ իմացավ, լավ հոգ չի կալեմ, նեղենամ է։ Դու էլ ինչ ես երկս դնում, վայ, նա մարդավայ նստած հաց ենք ուտում, ար, հա, հա, նստիր, ուտում ես, ուտում ես։ Լավ հոգ չի կալեմ, չէ, չէ, չէ։ Նախագեն որ իմացավ, հաստատ նեղենամ է։ Օ, դու էլ տան ասում, ասում եմ, տան այդպես հաց ես ուտում, հետո մտածում ենք ինչ ենք ելնում, վայ։ Արա, խմում ես։ Ես ինչ ես ասեմ, նախագեն իմացավ, թե չէ նեղենամ է, այ մարդ։ Հացը առանց արախ, ինչ խոր երեխեն առանց կաթ։ Եղնում է։ Չի եղնում։ Ինչ է։ Թութ։ Լցում ես։ Լցում ենք ու խմում ենք։ Ասման, ախպեր սրտես։ Նստեմ ես։ Կամաց, այ մարդ, ուր է թափեմ։ Լավ որ հետներս ռուս չի խմեմ։ Տեսնում ենք։ Սաղ ենք եղնում։ Բայց էլ եմ ասեմ, նախագահն իմացավ, թե չէ, նեղենամ է։ Ամար, խմում ես։ Ռոնեմ ասեմ, է։ Անուշ։ Բայց նախագեն նեղենեմ է։ Ես մե պուտնը խմում ենք ու զբան վերջ։ Անա, քիչ ես լեցն։ Հա, պես է, լավ, հասկանում եմ, որ ես քեզ եմ տալու, քեզ եմ տալու, խմում ես։ Զարեք։ Անուշ։ Բե երկու շիշ պիվա եղնում էր, չէ, սաղ թզվում էր։ Դու ես ինչ ես ասում, Ֆրանց։ Ես երթում եմ ձոր, զիլը հանում եմ։ Նախագեն որ իմացավ, նեղենամ է։ Դու այդ նախագեն որտեղ է։ Զալի մեջն է, ձորը։ Էգար, շերոշ, ապրես։ Ընկերդ շուտով ուխտ կդառնա։ Ինչի, քրիշ ջան։ Թակե բդի։ Լավ, մի հուզվի, մի հուզվի, քրիշ ջան։ Քեզի հուզվել չի կարելի։ Կուզես ասես, որ ինձ մենակ հիմի սուզվել է կարելի, հա։ Լավ, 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 հանգստացի, քրիշ ջան։ Հավես էր, որ եկել ես դու իմ ամենա, ինչ պիտի ասեի։ Ամենամոտիկ ընկերդ եմ եղել, չէ՞։ Հա, ամենամոտիկ ընկերս ես եղել։ 40 տարվա, քրիշ ջան։ Բարև, բարև, կամաց։ Լավ, լավ, հանգստացի։ Քրիշ ջան, քանի որ քո վերջի պահերդ է։ Ապրիս որ դեմ երեսիս սկսես, որ իմ վերջի պահս է։ Դու հետևեն խոսալ չես սիրել։ Ծերոնց կուզես բարև ղրկես, հա, այդ։ Դու չէ, այ մարդ, չէ։ Քեզնից ինչ բարև ղրկող, ձմեռը ձուն ուզեն, չես տա։ 40 տարվա ընկերներ ենք, չէ՞։ Հա։ Ու այս 40 տարվա մեջ քո կյանքիդ մեջ ինչքան որ վատ բան է եղել, չէ՞։ Հա, սաղ ես եմ եղել։ Ապրիս, ընկերը ինուր համար է, որ ինչ է, դե ինչքան վատ բան կա, դու ես եղել։ Հա, հա։ Ես սկսես։ Հանգստացի, հանգստացի, հիմի կսեմ։ Հինգերորդ դասարանը հիշես, չէ՞։ Ինչ։ Հա, որ Մադյանը կորավ, հետո քեզի տարան դիրեկտորի մոտ, հայ, այդ դպրոցից կհեռացնեն քեզի։ Դու վճե միշտ դիրեկտորը քաշեց, հանգաճս պոկեց, մերոնք կպցրին։ Ադի ես էի կատը ծրել, քրիշ ջան։ Հանգիստ, հանգիստ, մի հուզվի։ Քրիշ ջան, 10-րդ դասարան ժամանակ հիշես, չէ՞ որ տվե դիրեկտորի ավտոյի շուշեկը ջարդուփ շուրեիները։ Ես հեչ խաբար չէի, հեչ։ Խաբար չէիր, բայց քեզի տարան միլիցիա, չէ՞։ Ես բանից բեխաբար էի, բանից բեխաբար։ Հա, ես գիտեմ, որ բեխաբար էիր, չի դեիշ։ Հետո քեզի տարան միլիցիա։ Խո, չէ, ջարդին։ Այ, ջարդել, ջարդին։ Հետ էլ էի ես կաթը ծրել, քրիշ ջան։ Հա, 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 մի, հանգիստ պառկի, հանգիստ պառկի։ Հետո հիշես, չէ՞, ինստիտուտը, որ թոշակդ կտրին։ Բա, վատ օրերից, այ մարդ, հավել կսորվեի, հեն չի այդպես է, Հա, հետո էլ ինստիտուտից դուրս մնացիր։ Հետ էլ էի ես կաթը ծրել, քրիշ ջան։ Մե, չէ, լավ, լավ, հանգստացի, հանգստացի, հանգիստ պառկի։ Հետո հիշես, որ բանակ գնացինք իրար հետ։ քեզի պլացի վրա ծխելու համար բռնին, 10 սուտկա կուբախ նստեցրին։ Չեմ ինչ է, 5 մետր սպես, 5 մետր սպես, 5 մետր սպես, 5 մետր սպես, 5 մետր խորությունը փորել տվին, սորուկը դրին մեջը, սինդե հմի պիտի թաղես, թաղի։ Քրիստիան, էդ էլ է ես կաթը ցրել։ Հəbə։ Ապրիս, թե չես 5 մետր ուրտեղ պիտի փորեի։ Քրիս, հետո հիշես, որ աշխատանքի իրար հետ գնացինք։ Ինձի պավիշենի տվին։ Այդ օրը քեզի ավտո էլ տվեցին։ Ֆիատ, լավ կհիշեմ, կարմիր գույնի Մոսկվիչ էր։ Հենց այդ նույն օրն էլ քեզի աշխատանքից հեռացրին, չէ՞։ Հա, թարսի բան։ Էդ էլ է ես կաթը ցրել, Քրիս ջան։ Լավ, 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 մի հուզվի, քեզի հիմա հուզվել պետք չէ, Քրիս ջան։ Քրիս ջան, կարևորն է նոր եմ ես սաղ ինչ որ կարա սի պրձախ խիղճս հանգստացավ։ Քեզնից հետո ես հանգիստ կրնամ ապրեմ, ախպեր ջան։ Սիր։ Հա, հա։ Պրձար։ Հա, պրձա, Քրիս ջան։ Հիմի խիղճդ հանգիստ է։ Հա, հա։ Դե հիմի Շերոշ ջան, ինձի լսե։ Կհիշես, որ քեզի նշանեցինք, հարսնիք երեցինք։ Այ մարդեն օրմացի քերատ ինչ աղգա պարեր։ Մեր այդ ուրախություն ենք կուլար։ Քիչ ես որ 2-3 տարի երեխա չէր ունենա։ Հա, հա։ Հետո դուրից հետո ամեն տարի երեխա կունենայիր։ Հա, հա։ Հետո սաղ ես էի կաթը ցրել։ Ախ, ինչու ինձ ասա իմ անգին, միթե խաղ է սա խաղեր կրկին։ Օդայամայ տամփեթի վայա, իմ ճանապարհը տնում, ես ինչ ես տնում։ Ախտի, Ինչ է։ Էս տնտեսորն է, ի՞նչ տնես։ Կնգա շալվար չէ, ռաբոչի շալվար, դե կհագնես։ Հա։ Էս էլ, Ազիզ ջան, տաքսիվից եղրե, կհագնես, մենակ ես, Ազիզ ջան, հանգարտ չմրսիս։ Հա, մենակ դու ինձ ասա թե, հիմի, քանի օր կտևե էդ քու կամանդիրովկեդ, Ազիզ ջան։ 7 օր, պատալոց 8 օր, հա։ Էդ ու տասես։ Պատալոքին։ Հնչի։ Կուզեմ հասկանամ, էդ 8 օրը շատ է, թե քիչ։ Բե։ Ախտի, քեզի տուրտուլադան պայս, եղա։ Անպայման մեռնեմ կյանքիդ։ Դու արխեին ապահով գնա։ Տնա պատա էտամ ու դու տունը տղամղա տղամարդ բերես, հա։ Հիսուս Քրիստոս։ Բացառված է, մեռնեմ կյանքիդ։ Դու ինձ ո՞ւմ տեղն ես դրել։ Թե ապահովության համար այ էտանք ես դու փորից վրա մի հատ տրակտոր նկարեմ։ Ինչ։ Կոմբայն։ Յա։ Յա, քեզի տոմբոլոֆիա։ Անցի սպալնի ես էդ վեցը։ Անցի։ Ու թող հանգած, էդ կոմբայնի վրա այդ մեր մասեն հանգած պասի երբո եկա։ Էդ վաղ տեսնես։ Թե գնա։ Արվեստանոց անցնենք։ Հա, արվեստանոց գնա։ Բռի վայրենի կոմբայնավար։ Թադե վերցու դու էլ։ Ալո։ Բարև Ստյոպա ջան։ Շուտը մարի մեր տուն ազիս։ Տրանսպորտս շահագործման կարիք ունի։ Հա, մեռնեմ քեզի, վրաս, ցիրիկի պես թռար եկար։ Կես գիշերին ես ու յարս միասին նստած էինք, մեզ հսկում էր վառ լուսին։ Խոսում էինք մեր լավ ու վատ օրերից, և մերթ ընդ մերթ հաշիւր քաղում իրարից, խոսում էինք մեր լավ ու վատ օրերից, եւ մերթ ընդ մերթ հաշիւր քաղում իրարից։ Վայ, մամա ջան։ Ինչ է։ Դա մեզ քարտը պիտի գար։ Ըսիկ պիտի գար։ Լավ քարտ չէ։ Չէ։ Յա։ Պիտի արտառոց իրադարձություն տեղի ունենա, աստեղ կատարվի։ Հա, թող տեղի ունենա, է։ Ինչ թե մարդս կու գա։ Ույ, մարդը պիտի գա։ Հա։ Ուր ենք նստել մնացել։ Պրծա որ այսօր պիտի գա։ Այսօր պիտի գա խայտառակ կերի։ Խայտառակը չկերն։ Կոմբայնը ջնջվել է։ Ինչ կոմբայն։ Փորիս։ Ա, դու էլ։ Ես թազա կոմբայն եմ կնկարեմ։ Մարդը ինչ կհիշե, ինչ խեր նկարեմ։ Թազա եմ կնկարեմ, կաստի կերտը այ մարդ։ Որ եկավ տեսավ չկա չէ, արնահեղություն կեղնի։ Դոքսեմ թազա նկարեմ գնաս պալի, կամ կնկարեմ էլի։ Արվեստանոց է ստեղ։ Հա, արվեստանոց։ Ձեզի թողնի սաղ օրը նկարչությամբ զբաղվիք։ Հələ подожди, դու ով ես, ընկեր։ Ախտի ես եմ։ Իբր երկի երկի չճանչի։ Ախտի, հրճիսա, իմ բացատրության ժամանակ գնա այստեղ Արտառոց դեպքեր կատարվել են, թե չէ։ Էդիկ, եղել է։ Չէ, ազիզ ջան, չէ, մեռնեմ կյանքիդ։ Կոմբայնը տեղում կանգնած մնացել է, մասերն վրա չեն պակսել։ Ճիշտ ես, ես։ Ահա, ահա, մեռնեմ կյանքիդ։ Բայց նայեմ։ Ստեղ տղա։ Հա։ Չէ, արվեստանոց։ Չէ, ստե բայց։ Ախտի, մտես, ադե, ադե, Արտառոց։ Դեպք եղել է, ճիշտ է, կոմբայնը տեղում է, մեն տուտով խոտ են ուրա։ Անասունները սոված էին։ Գեղացիք եկան, տուկով խոտերը տարան, խոսոված պես չջարդեն այդ անասունները։ Ձի էստեղ, մի ախտի։ Այսօր մտնեց առանց սիրո։ Բա, Ոսա։ Այդ պոեզից էդ կրնաս մի վայրկյան կտրիս։ Երիտասարդ, ոչ թե պոեզ, այլ պոեզիա։ Հասկացանք։ Բա, չգիտեմ ինչ ասեմ, այդ կամը չեմ։ Չէ, ինչու ես ամաչում, ասա, ինչ է պատահել։ Բա, հարսին արդեն երկու շաբաթ է բերել ենք տուն։ Չէ, գիտես, տեղյակ ես, յան, հա, խաբարել, հա։ Այո, այո։ Դե մի այդ մարդը ինձ մոտիկ չի թողնի, ինչ պիտի անենք։ Ահա ուրեմն ասեմ, լսիր։ Ասա։ Այդ պատմությունը ինձ պատմել է իմ հայրը։ Պապս։ Այո։ Իսկ հորս պատմել է նրա հայրը։ Պապդ։ Այո։ Իսկ պապին պատմել է նրա պապը։ Հասկացանք, հետո։ Ուրեմն ուշադիր լսիր։ Այս գիշեր, երբ կպառկեք քնելու ննջասենյակում, երբ որ հարսնացուն քնեց, կամաց կբարձրանաս։ Հենց քնա բարձրանամ։ Եվ կամաց հուշիկ քայլերով կգնաս դեպի խորդանոց։ Ո՞ւր։ Սարայ։ Այ մարդ, այս մարդու հայերենն ու մեր հայերենը հեչ իրար նման չէ, հետո։ Կմոտենաս, կվերցնես պապիկի տապարը։ Պապիկի ինչ է։ Պապիկի կացինը։ Դու տեսա կացինը, պապիկի տապարը։ Բա։ Հետո։ Կամաց քայլելով կգաս, կմտնես ննջասենյակ։ Հետո։ Կմոտենաս, կարթնացնես հարսնացուին և մեղմորեն կխփես գլխին։ Եվ կանես ինչ որ ուզում ես։ Դու էլ գրագետ խելքի գլխի մարդն ես, հա։ Տապուրը տամ այդ աղջիկա գլխուն։ Այո։ Դու մորս գլխուն տապուրը տվել ես։ Ոչ, մայրդ իմ գլխին տվեց։ Հա։ Ուրեմն դա մորս հարցնեմ։ Պոեզդ գնաց, պոեզդ, կատա։ Ես չեմ հասկանա, թե այդ թրմշի կարմիր խնձորը երբ պիտի խկենք։ Լա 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 լա, տարարա։ Բա։ Յա։ Հիսուս Ասու Քրիստոս, քատա ես ինչ էսպես սևավոր առավոտ կանուխ։ Ինչ դե։ Քեզ ինչ ասեմ, այ կանիկ դե դու եք։ Հայերեն սա ազես ջան, նորմալ հայերեն բացատրե։ Հայերեն հարցը Լուսս քորնա։ Աղջիկ չես։ Ես պես էլ գիտեի, ես պես էլ գիտեի, ես կսեի, չէ, չէ, ես կսեի, չէ, ես պես էլ գիտեի։ Այ կանիկ կեցի։ Հարցը երբ կթողնի մոդի երտակ որ իմանանք աղջիկ է դե տղա։ Սա տղա, աղջիկ է դե աղջիկ չէ։ Լավ, բսա ինչ է եղել։ Չի թողնի մոդի երտանք։ Ինչի՞։ Ես էլ կսե վախենամ։ Յա, վախենամ գ։ Ադոր մեր իրան չես բացատրել, որ հասկուկար ինչ պիտի կատարվեր իր հետ։ Թե կմտածեին դեպ դիպերեն, կուկլի պես ոտները չված գարդերոբի վրա նստեցնեինք։ Այ կենիկ, ես քեզի լուրջ բան կսեմ, դու հանակ կին ես։ Ուրեմն լսե մեռնեմ կյանքիդ։ Այդ պատմությունը իմ մերս ինձ է պատմել։ Հա, հասկացա։ Իմ մորս իրա մերն է պատմել։ Իրա մորն էլ իրա մերն է պատմել։ Հնոր մերն էլ հնոր մորն է պատմել։ Այսպես, պորտ եկե մեզ է հասել։ Ուրեմն լսե մեռնեմ կյանքիդ։ Այսօր իր կողմ։ Հարսին կառնես ու կերտաս ռեստորան։ Յա։ Փողը ով դի տա։ Մաման կու տա։ Այդ մամայից որ 1000 դրամ փող կուզենք, 3 օր դի լանք, որ 500 դրամ տա, այդ ինչ խղապ է ճոմարտ տառած։ Այս գործի համար ազիզ ջան կզոհաբերեմ։ Ուրեմն լսե, կառնիկ կերտաք լավ ռեստորանը, կուտեք, կխմեք, հարսիս այնքան կպարացնես, այնքան կպարացնես, որ հոգնի, իլը հանեղնի։ Հետո կուկաք տուն, կպարգիք քնելու։ Հարսս որ աչքերը փակեց ու թռավ դեպի պատը, քնավ, կելնիս, այսպես թաթերի ծերին կամաց, կամաց։ Կերտաս կմտնի սարայ, պապիդ էն մեծ տապորը։ Հա, կառնիս կուկաս։ Հարսին այսպես նրբորեն կզարթնցնես։ Հետո։ Որ զարթնավ չէ, երեսով դառավ քեզի։ Տապորը կրտ կախում կուտաս։ Ուշքը կհասնի։ Ու տեղում մեռնիմ կյանքիդ հարցերը կլուծես։ Այ կենիկ, ես սաղդ խոսքերդ մեկ է կերե։ Վիկինգ ենք, ինչ ենք, չինգաչուկի վարտերն անցել են։ Երթամ, երթամ, տեսնեմ, տադս ինչ կսե։ Խելառեն այ մը տապորը կյանքի։ Էս ցկցկը ասկը տատ։ Քնա դե, բալա ջան։ Յա, պես կքնին։ Երազ կտեսնի։ Ինչ երազ։ Տեսա որ քեզի պսակել ենք։ Ես պսակեք էլ էլ։ Հա, ու այն հարսը չի թողներ դու իրան իկենես։ Ես այդ հարցով էլ եկել եմ, տատ, կրնաս ինձ օգնես։ Այդպես խնդիր կա, էլի։ Ես քեզի հմի կսեմ, թե ինչ անես։ Ուրեմն իսիկ ինձ ըսել է մեր գեղի իկը։ Ինչ է, ով։ Տերտերը։ Հա։ Ուրեմն տերտերն որ ինձ ի՞նչ կեներ։ Ինչ կեներ։ Կպատմեր։ Կսեր օրա։ Ուրեմն էս Մայիսյանի դաշտերը, հա, մե խոդմ կա։ Ինչ խոդ։ Որ 5 տարին մեկ կաճի։ Խելառար այ կանիկ, 5 տարի էլ սպասեմ, նոր որ այդ խոդը աճի, հա։ Վա անունն ինչ է։ Այդ խոդի անունն էլ բալիս ասեմ, վիխոդ է։ Վիխոդ։ Վիխոդ է, հա։ Կերտաս այդ խոդը կքաղես, կբերես։ Այսպես մանտր-մանտր քոքերը կկտրտես, մեռնեմ քեզի։ Այդ սաղ եղածը կլցնես նա միկի մեջ։ Ինչի մեջ։ Չայնիկի, մեռնեմ քեզի։ Կլցնես չայնիկի մեջ ու կդնես իկի վրա, թողես տա էպի։ 2 տարի լավ էպի։ 2 տարի։ Հետո։ Հետո էդ իկը կվերցնես, կլցես բաժկի մեջը։ Դե հետո։ Հետո կտանես ու կդնես, մեռնեմ կյանքի, ձեր կռավատի տակը։ Հետո։ Հետո դու հարս կպարգի քնելու, իրգունը հարսը կելնի կսե դե։ Երթամ իկերնեմ կամ։ Զուգարան էր դա, հա։ Չէ, ջուր խմեմ կամ։ Հա։ Կսես հեռու մի գնա, այստեղ կռավատի տակը դրած է, վերու խմե։ Հետո՞։ Ինքը նոր, Պալաջան, ասպես ձեռը կտա նոր բաժակը, պտի վերցնե, չէ՞։ Է։ Ինքով կուտաս ինքին։ Ինչով կուտամ ինչին։ Քա տապորով կուտաս գլխին։ Ինչ տապոր։ Պապի տապորով։ Սև ու սպիտակ, կեղծ ու շիտակ, ես չեմ կարող տարբեր։ Զարմանանքը ժողովուրդ, կսպասեք որ։ Անկեղծորեն ասում եմ, ժողովուրդ, փողով չէ գրանցվելը։ Պարզապես պտի մտնիք, զանգակը տաք, մի հատ ասենց, կուսեք ջան, ախպեր ջան։